Բարև ձեզ։ Եթերում հրաապարական շփատն է։ Ես նորից ուզում եմ ձեզ ներկայացնել, թե այս շփատ հրաապարակը ինչ փսի հոդվածներով է հանդես եկել, ինչ թեմաների է անդրադառձել։ Թեմաների մի ամբողջ խումբ եմ առանձնացրել այսօր, բայց բնական է, որ դրանցից ամենակարևորը եւ առաջինը ընդդրությունների թեման է։ Մենք արագ ընթաց տեմպերով գնում ենք դեպի ընդդրություններ։ Գիտեք, որ մայիսի 3-ին Գործող վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տվեց եւ մեկ շաբաթ հետո նա պետք է կրկնի իր հրաժարականի տեքստը։ Յետո մայիսի 19-ին եւս նա հրաժարականի իր խոսքերը արտաբերի ազգային ժողովում եւ ազգային ժողովի падգամավորները չառաջադրեն որևէ նոր թեկնածու եւ չկվի արկեն։ Ազգային ժողովը իրավունքի ուժով կլուծարվի, կարցակվի եւ մենք կգնանք դեպի ընտրություններ։ Այսինքն ամեն ինչ արվում է, որբիսի հունիսի 20-ին Հայաստանուն տեղի ունենան արտահերթ քաղթանական ընտրություններ։ Այսパラգայում հարց է ցաքում. Ինչ օրենքներով, ինչ օրենսգրքով ենք մենք գնում այդ ընտրություններին։ Իրտոք նախկին օրենսգիրքը, որը ճառնակում է վերջին տարիներին գործել Հայաստանում եւ որի հետ կապված բազում դժգոհություններ եւ բողոքներ կան, գործելու է այս ընտրությունների ժամանակ։ Թե մենք կհասցնենք նոր օրենսգրքով գնալ ընտրությունների։ Բանն այն է, որ ընդհանրապես երկու օր առաջ ազգային ժողովը ընդունեց նոր ընտրական օրենսգիրքը ամբողջությամբ եւ այն այժմ հանձնված է երկրի նախագահի դատին։ Ա, Նախապես խոսում էին այն մասին, որ եթե Հանրապետության նախագահ հարագությամբ ստորագրի այդ օրենսգիրքը, հնարավոր է որ այդ դրույթներից մի որոշ մաս հասցնեն ուժի մեջ մտնել մինչեվ հունիսի 20-ը։ Եվ մենք օրինակ ունենանք անցողիկ շեմի նվազում եւ вороշ այլ փոփոխություններ։ Սակայն օրենսգիրքը, որը ընդունվեց անցումային դրույթներով, արդեն մատնանշված է, որ այն ուժի մեջ է մտնել եկոխ տարվա հունվարից։ Բանն այն է, որ ազգային ժողովը վստահություն ցուներ, որ Հանրապետության նախագահը կստորագրի օրենսգիրքը եւ այն արագությամբ կարող է ուժի մեջ մտնել այդ կամուկացի մեջ էլ նրանք որոշեցին, որ օրենսգիրքը ճիշտ է ընդունում են հավանաբար որպեսի բավարարեն միջազգային ատյանների եւ նաեւ հասարակական ողորմ կազմակերպությունների պահանջները, բայց օրենսգրքի կիրառումը Հայաստանում մեկնարկելու է 2022 թվականի հունվարից։ Մենք այս շփաթ զրուցել ենք ինտերական օրենսգրքի Բարեփոխումների աշխատանքային խմբի համակարգող Ազգային ժողովի Իմքայլական ապդгамավոր Համազած Դանիելյանի հետ։ Նա մի քանի աշխարհավ մտքեր է արտահայտել, մասնավորապես շեշտել է, որ օրենսգիրքը ընդունվել է լիարժեք կոնսենսուսի պայմաններում, թեպետ օրենսգրքի քվեարկությանը մասնակցել է միայն Իմքայլը խմբակցությունը, բայց իշխանությունը համարում է, որ կոնսենսուսը կայացել է։ Լսենք մի փոքրիկ հատված Դանելյանի հարցազրույցից։ Գոսակցությունների անցողիկ շեմնի չեցնում եք դաշինքներինը բարձացնում։ Ինչու՞։ Խոշոր միավորներ չեք խրախուսում, որովհետև դրանցով ավելի #hashtape պայքարել իշխանության դեմ։ Բազմաթիվ անգամ ենք, ենք խոսել այս մասին։ Ամրանը երբ արտահերտի գաղափարը գոյություն ել չուներ, ասել ենք, որ մեր մտածումն այն է, որ դաշինքներն իրավիճակային են։ Հայաստանի Հանրապետության թե՞ մյուս երկրների պատմությունը նայելիս տեսնում ենք, որ դրանք անձերի շուրջ ստեղծված միավորներ են որոնք փልվելու հակում ունեն։ Իմ մտածումն այն է, որ ավելի ձեռնտու լինի առանձին մասնակցելը քան դաշինքով։ Օրենսդիրքը, օրենսդիրք, բայց ընտրական process-ները Հայաստանում արդեն իսկ megenարկել են։ Մենք փողոցերում, հանրապետության տարբեր մարզերում տեսնում ենք արդեն նախընտրական pastarnեր։ Տարնեշառնակ խոսում է այն մասին, որ Խարոզարշավի մեկնարից առաջ չի կարելի սկսել խարոշցություն եւ այդ խարոշցությունը անօրինական է, սակայն մեր քաղաքական ուժերը չեն հետեւում այդ տարական կանոնների։ Այս այս պարագայում հարավեցան տարբեր մարզերում արդեն տեղադրված են իմքայլի կա ապա գա վերտառության պաստառները, ինչպես նաեւ պաստառները նկատվում, ասենք, լուսավոր հայաստանի ղեկավարի ծածկերով։ Ամեն դեպքում մենք փորձում ենք հասկանալ թե ինչպիսին է իրավիճակը մարզերում եւ մասնավորապես հանրապետության երկու խոշոր քաղաքներում՝ Վանաձորում եւ Գյումրիում։ Շիրակի մարզի հետ կապված մեր ուսումնասիրությունը նախընտրական պրոցեսների ցույց է տալիս, որ այստեղ գրքերը շատ շիկացած են։ Կան տարբեր ուժերի ներկայացուցիչներ եւ Շիրակը որպես կանոն Գյումրին բավականին ազդեցիկ դերə խաղալու ընդդրությունների ելքի հարցում։ Մենք զրուցել ենք տարբեր գործող անձանց հետ, այդ թվում այսօր նաև նորից ասպարեզը իջել Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանը, բայց ավելի հետաքրքիր էր մեր մեկ այլ զրուցակցի, Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Աջապահյանի հետ զրույցը։ Լսենք մի փոքր հատված այդ զրույցից։ Ես չեմ կարծում, թե երկրորդ եւ թե երրորդ նախագահները շատ մեծ համագիրներ ունեն Գումրիում։ եւ բնավ կողմնակից չեմ, որ երկրորդ եւ երրորդ նախագահները մտնեն գործընթացի մեջ, որով հետեւի սկզբան է ասել եմ եւ կարծիքս հեշտությամբ չեմ փոխում։ Ես ոչ մի նախքին չեմ ուզում տեսնել, չեմ ուզում տեսնել նաեւ այսօրվա աշխանությանը։ 1991 թվականից ոչ ավելի այսօր։ Ես ոչ մի նախքինի, ու այսօրվա աշխանության չեմ ուզում տեսնել։ Այս պատ մեր երկու նկարահանող խմբերը այցելել էին մեկը Արցախ, մյուսը Սյունիք։ Շատ աշխատ graph նյութեր են բերել մեր լրագրողները Արցախից եւ Սյունիքից։ Երբ Սյունիք այցնեինք նախապատրաստվում անկամ չէինք պատկերացնում թե ինչ ենք տեսնելու տեղում, որ երկու օրում 4 անգամ Ադրբեջանի տարածքինք մտնելու դուրս գալու։ որ գեոգրաֆի աշխատասենյակում պատին հնած ձենք ենք տեսնելու։ Գյուղացին գնում է նիսկ Թուրքի այն համանի պեդիստանքած է։ Պոկումաշը բրդում է։ ասմասային հորնա։ Բոր մի խանիմետրի վրա կանգնած ադրբեջանցին зерքով մես կանչելու է իր մոտ։ Կարևայինները բանը վերեշ հարել են կամերեկը նրանք իրենք արդեն հիմնավորված էին իրंचं համարը որ բարձացել են միջերես գնում են Բորորտանի մեր դիրքերը տեղակայված ըլնելու խաղաղ բնագիչների թիկունքու Իսկ այն ժայրը որտեղ բազում անգամներ կանգնել եմ եւ նկարվել այլևս Ադրբեջան եւ պետք է մաքսիմալ արագ վարել մեքենան ու շուտ անցնել գերի չընկնելու համար անկերտ այս ամենը պատկերացնել հնարավոր չէ այս ամեն անգամ կադրով ցույց տալը դժվար է այս շարքը դեզը ներկայացնելու ցյունիկն այսօր իր պայքարով համենքապետերով սիրում են այն հողը եւ գիտակցում են որ հողն է իրենց կյանք տվել հասկանում են կերսկզբունքի խնդիրը կա որ գույցը եւ վատ պայմաններ լինեն կամ հենց համանի վրա լինեն մարտիկուզեն կան ապրեն, բայց դա զուտ իհենց ազգային արժեքների համար, հենց իհենց հող ու ջուրը պահելու համար։ Դա հենց պաշտպանության նախարարության խնդիրն է, հենց այդ անվտանգության խնդիրն է, որ վեց ամիս անց լայ միչև այս բայը ոչինչ արվա չի։ Իր հարազատներին կորցրած քաղաքացիներով։ Եթե ցնողները laissent ուղակի, իրանց زابակները ոնց են դեղ զողվել։ իր առաջին գծում ապրող ընտանիքներով իր անտեսանելի անվտանգությամբ եւ իր տարածքում կանգնած ադրբեջանցի քաղաքականներով ենք ոչ միայն տեսանյութեր ենք տեղադրել, այլ նաև հոդվածներ հրապարակումներով ենք անդես եկել այս շափած, որտեղ ներկայացրել ենք Սյունիքի եւ Արցախի բնակիչների դրամատրությունները, վերաբերմունքը, տագնապները, հույզերը նաեւ։ Շփվեցինք տները կորցրած հadrցիների հետ։ Հյուրընկալվեցինք Ստեփանակերտում wartsakalats նրանց տան որինքից փոքրիկ խողամասում լոլիկի ու վարունգի սացիլներ էին տնկել փոքրիկ ջերմոց կառուցել բայց հույսով օ հավատով սպասում էին որ պետք է շուտով վերադառնան հادرուտ ստեփանակերտի հարապարակում հայտնի պիտաչոկո մարծախտիներին հարցրին թե ինչպես են ապրում պատերազմից հետո 5-6 շոհ եմ տվել աղբերներ հորքուรี մորքուรี տղաներ իմ տղան վիրավոր է չեմ ասում սոված են հասցնում են ամեն ինչ բայց այդ ցավը այդ վիշտը կարոմ չենք մոռանանք ասաց ստեփանակերտի միքին Մյուսն էլ որ գալիս էր Ստեփանակերտի ընթարցակված ճապերով անհամեմատ մեծացած 8 հարմ գերեզմաններով համալրված եղբայրական գերեզմանոցից ցավով նշեց։ Ինչքան زոխ տվեցինք։ Բրացկի մագիլումը տեղ կա, հենց այնտեղից եմ գալիս։ Էս ի՞նչ է կատարվել։ Հիմա էլ ի՞նչ Արցախա մնացել։ Անցորդներից մյուսը՝ «Տարեց մի մարդ էլ» գլխով 1000 բան անցածի հարմարվողականությամբ ասաց։ «Լավ չի ստացվում, բայց դե ապրում ենք էլի մատախ, ում բողոքենք»։ Սյունդիկի հետ կապված հրաապարակումը ներկայացնում է, թե ինչ ամայություն, ինչ դատարկություն է տեր դիրում մարզի քաղաքներում։ Առաջվա աշխույժ քաղաքները երկուան ժամերին կարծես թե մեռնում են։ Մարտի կանտրամադիրը չեն ուզում ապրել բնականոն կյանքով, ունեն անհանգստություններ եւ ամենակարևորը սահմանամերց գյուղերը ու մեծ վտանգավոր եւ լարված իրավիճակը։ Մեր ցուցակիցներից մեկը Խնձորեսկի յերիտասարտ գյուղապետ Երվանդ Մալունցը ցած հետաքրքիր զրույց է ունեցել մեր լրագրողի հետ։ Խնձորեսկի գյուղապետը Երվանդ Մալունցը սակավախոս ու զուսպ միմարտ հարցազրույց տալուց հետո մեզ ուղեկցեց ոչ միայն սահման ու ճանապարհին անցեցածավ։ Որ ռուս խաղապահների հետ ընկերություն անելով ամեն անգամ մոլորված ու սահմանն անցած անասուններին նրանց օգնության ադրբեջանցիներից հետ է վերցնում։ Ոչի թողնում, որ իր ընտանիքը դուրս գա ամենավտանգավոր գյուղից։ Ասում է. ես հենց մores տեղափոխեցի խնձորեսկը կդատարկվի։ Հարաբարակի հարցին թե ինչպես են այնտեղ ապրում, անգամ ճանապարհ չկա։ Գիշերով, ես դարու փոսերով, թշնամու նշանառության տակ ինչպես են մեքենավորում մենակ։ Ասած, դե ապրում ենք էլի։ Մեր տունն է ապրում ենք, բահո չենք տալու турքին։ Հետո ավելացնում է։ Բայց ես պատերազմը մենակ անվտանգության խնդիր չի, որ առաջացրել։ Հիմա ես չամուսնացած տղա սահմանի վրա ապրող, որ աղջիկ AES գյուղարս կգա։ Անքամ Գորիսի տաքսիստը չի ուզում ես կողը քշի, Թուրքից է վախենում։ Ու այս ամենի ինչով անհագիստ ասում է։ Ով կհամազայնիկալինս էտ այստեղ ապրել երեխա ունենալ։ Շառնակելով Սյունիքի թեման, ներկայացնեմ նաև այլ գյուղապետերի խոսքերը այս պարագայում։ Մեր լրագրողներից մեկը Սյուզան Սիմոնյանը Փորձել է ներկայացնել անդրադառնալ Արավուսի հովի հետ կապված միջադեպին։ Հիշում եք Հավանա բար հովիվը մի քանի, մի 50 մետր հեռավորության վրա սահմանից փորձել էր արածեցնել հոտը եւ ադրբեջանցիների կողմից գրեթե բռնության էր առժանացել ու մազապուրտ էր եղել բարձապես։ Այս թեմային անդրադարձավ նաև Պաշտպանության նախարարը Ազգային ժողովում, որին հարց ուղացին այս միջադեպի հետ կապված։ Նրա արտարրոց պատասխանները առաջացրել է սյունեցիների զայրույթը եւ վրթով մունքը։ Նրանք ասում են, նրանցից մեկը, գյուղապետերից մեկը օրինակ, Տերգյուղի Կորնիզորի գյուղապետը օրինակ առաջարկում է, ասում է որ ես առաջարկում եմ Պաշտպանության նախարարին ամրան ընտանիքը վերցնել եւ Գասյունիկ Миքիջ այստեղ հังցստանալու։ Ուղակի ապրի մեզ հետ մեր տներում տեսնի թե մենք ինչպես ենք ապրում Թուրքիի ադրբեջանցու հարևանությամբ եւ տեսնենք թե քանի օր կդիման այս պայմաններում։ Շատ բարձ առաջարք է անում Գյուղապետը։ Կարծում եմ արժի որ պաշտպանության նախարարը իր անձնական օրինակով ցույց տա, որ սահմանը անվտանգ է եւ կարելի է հանդիպել սահմանամերձ գյուղերում։ Մեր մյուս ծրուցակիցը՝ Տեղյուղի Գյուղապետն է որը կարծում է, որ ադրբեջանցիների այս պահված կահմանին այդ խրամատներ փորելը, դիրքավորվելը հովիվների նկատմամբ ոտնձգությունները ընդամենը յարթերի պատերազմ է, որ նրանք փորձում են տեսնել հայերը ինչպես կարզագանկեն, հոգեբանական ճնշում են գործադրում մեր սահմանամերձ գյուղերի բնակիչների նկատմամբ։ Լսենք մի հատված հարցազրույցից։ Տեղ համայնքի ղեկավար Ներսես Շադունցն ասաց։ Հովիվին ինչ զսուշացնես։ Այդ հովիվն ինձանից էլ քեզանից էլ դելիմիտացիա անողից էլ լավ գիտի սահմանը։ Ես նրան ինչ զսուշացնեմ։ Ինքը 100 տարի ապրել է այս հողի վրա, ինքն իրավունք ունի անասունին իր հողում արածացնի։ Էդ ո՞նց է որ դու գալիս ես իմ հողի վրա postcss տնում։ Իսկ իմ հովիվն իրավունք ունի սահմանագծին 50-100 մետր մոտենալու։ Անդворում։ Արոտа վայրերըլ չունի։ Դու ո՞նց ես մեղադրում հովիվին։ Եթե անցած լինի սահմանը։ Մեղադրի, բայց չի անց Սյունիկի թեմային առնչվող մի հետաքրքիր հարաբերակցումել ենք այս շաբաթ առել։ 500 միլիոն դրամ Սյունիկին քվեարկությունից առաջ, այսպես է հոդվածի վերնագիրը։ Խոսքն այն մասին է, որ կառավարության որոշմամբ մարզերին, հարավպետական մարզերին հրատապ ծախսերի համար կառավարությունը որոշակի միջոցներ է դրամադրել։ Մյուս բոլոր մարզերին միասին դրամադրել է 1 ու 2 միլիարդ դրամ գումար իսկ միայն Սյունիկի մարզին 500 միլիոն դրամ։ Ակնհայտ է տարբերությունը եւ այն աշադրությունը, որ այսօր իշխանությունը դարձնում է Սյունիկի նկատմամբ։ Գուցե այս հատկացումներով նպատակ ունեն կոտրել Սյունիկի դիմադրությունը եւ այդ դժգոհությունների դժգոհությունները նվազեցնել, որبիսի ընդդրությունների ժամանակ բավարար քանակի զայներ տան իշխանությունը Սյունիկի մարզից։ Բայց այս հատկացման մեջ մի հետաքրքիր նրբերանգ ելկա, որին 안դրադարձել է մեր հոդվաճագիրը։ Բանն այն է, որ եթե բոլոր մյուս մարզերին տրամադրված գումարները գնալու են դեպի մարզպետարաններ եւ մարզպետարանն են, որ մարզպետարաններն են որոշելու ծախսերի ուղղվածությունը, ապա Սյունիքի դեպքում, չգիտես ինչու, որոշել են այն տրամադրել Սյունիքի զարգացման հիմնադրամ անունով այդ կառույցը։ Որ ինչ կառույց է սա։ Այս կարույցը ժամանակին ձևավորել է Զանգեզուրի Պղնձամոլիբդենային կոմբինատը եւ ինքն էլ ապահովել է գումարների տրամադրումը կարույցին, այսինքն եղել է կոնկրետ Խաճանի կոմբինատին կից գործող մի կարույց, որը զբաղվել է Սյունիքի հարցերով։ Հետո ժամանակի ընթացքում այս հիմնադրամը Ա, առանձնացել է կոմբինատի տնօրինությունից եւ հայտնվել է մեր իշխանությունների տնօրինության տակ բայց ամբողջ բանն այն է որ վերջի մի քանի տարիներին հիմնադրամը ոչնչով չի զբաղվել որովե ծրագիր չիրականացնել չի իրականացրել եւ եթե նրանց այ քայքը դուք մտքը գործեք կտեսնեք որ ծրագրեր իսպար բացակայում են ճորцоհ հիմնադրամին որը ակտիվ չէ որը նաև պետական կառույց չէ եւ կարող է իրեն դրամադրված գումարները ծախսել ըստ իր հայեցողությամբ տարօրինակ է առնվազն նման չափի հաշվական գումար դրամադրելու որոշումը այս շփատ վհ հարապարակումներից ես առանձնացրել եմ եւս մի հոդված որը մեր լրագրողները չեն պատրաստել այս հոդվացի հերինակը 파ստաբան է Սարգիս Գրիգորյան Հոդվացի վերտառությունն է Հայաստանի վրա կախված են ավելի քան 1.5 միլիարդ դոլարի հայցեր Սարգիս Գրիգորյանը պատմում է այն մասին որ 5 միջազգային կազմակերպություններ վերջին տարիներին խնդիրներ են ունեցել Հայաստանում իրենց գործներից անհետ կապված։ Նրանք գումարներ են կորցրել, նրանք դուրս են մղել ասպարեզից եւ նրանք դիմել են արբիտրաժային միջազգային դատարաններ։ Այս 5 կառույցների, 5 կազմակերպությունների դատական հայցերը միասին կարող են Հայաստանին վերել 1.5 միլիարդ դոլարի դուրս տուգանք, եթե այդ արբիտրաժային դատարաններում նրանք հաղթանակեն։ Խոսքը, գիտեք, գլիդիանի մասին է սանիտեկ ընկերության մասին է, կորսան կորվի ամիսպանական ընկերության մասին է եւ եւս երկու ընկերությունների։ Այս հայցերը Քրիստ հավանական է, որ կավարտվեն Հայաստանի Հանրապետության պարտությամբ, որովհետեւ այս կառույցները, այս կազմակերպությունները շատ լուրջ են վերաբերվում իրենց դատական հայցերին նրանք շատ լուրջ իրավաբանական թիմերն վարձել մեծ գումարներ են ծախսում եւ հույս ունեն որ իրենց կործրած եկամուտները իրենց վնասները փոխհատուցելու են հայաստանի բյուջեից տածվող գումարների հաշվին իվերչո ստացվում է, որ մեր կառավարության անփութության, սխալների, սխալ պատվածքի, մեծամտության, անբարտավարության պատճառով դժվում է մեր երկիրը, մեր բյուջեն, մեր հասարակությունը, որի տված հարկերից են վճարվելու այս դժտուկանքներ։ Այս շփատվա աշագրավ հրաապարակումներից ես առանձնացրել եմ նաև պատվաստումների թեման։ Ինչպես գիտեք, Հայաստանը մի շարք երկրներից ստացել է պատվաստանյութեր եւ ինքն էլ բავկանին մեծ չափականակ է գնել պատվաստանյութի այս պատվաստանյութերը տարբերվում են միմյանցից գիտեք อстраզենեկայի մասին շատ է գրվել խոսվել դա այն պատվաստանյութն է որի հետ կապված միանշանակ չեն բժշկական աշխարհի կարծիքները եւ նաեւ կան մտավախություններ որ որոշ դեպքերում որոշ երկրներ կուսափում են այս պատվաստանյութի օգտագործումից։ Հայաստանը ստացել է նաև որոշակի նվեր խմբականակ Sputnik V պատվաստանյութը Ռուսաստանից եւ Չինական պատվաստանյութ է ստացել։ Այս պատվաստանյութերից մասնավորապես AstraZeneca, որի համար մեր պետությունը նաև վճարել է, ժամկետի խնդիր ունի։ Մինչեւ մայիսի 31-ը լրանում է այդ պատվաստանյութի ժամկետ ժամկետը օգտագործման եւ բնական է, որ Կառավարությունը ցайտնոթի մեջ է հայտնվել, մեկ ցուկ հավանաբար բոլորդդ այլ ձեր հերախոսներին ստանում եք SMS հաղորդագրություններ, որով ձեզ կոչ են անում, հորդորում են պատվաստվել դիմել բոլիկլինիկա եւ անվճար պատվաստվել։ Շատ քչերն են օգտվում այդ առաջարկներից։ Միայն այն փաստը, որ 8-ից 10 մարտ պետք է միաժամանակ պատվաստվի եւ այդ դեպքում միայն կարող են մեկ սրվակը ծածել պատվաստանյութի իսկ մարտիկ զանգում են եւ նրանց ասում են սպասեք դեռ չկա այդ, այդ քանակի մարդկանց ցանկացողների քանակ չկա խոսում է այն մասին որ մեր հասարակությունը դեռ եւս հակված չէ համատարած պատվաստվելու եւ առավել եւս վստահություն չի տածում այդ կոնկրետ այդ պատվաստանյութի նկատմամբ բայց մի հայտարարք փաստել արցանագրված վերջին շրջանում երբ ազգային ժողովում քինական պատվաստանյութի նման massin խոսակցությունը վերածվեց զավեշտի եւ մասնարարպես հենց իշխանության ներկայացուցիչների կողմից մենք այս շփաթ ստացել ենք մի հոդված եւ այդ հրաપરા հոդվածը հրաپارել ենք դա ֆիզիկոս այդ թայվանում բնակվող Սասուն Գևորքյանի հոդվածն է, որի վերնագիրն է. Ավելի մեծ հակառակլամ չինական պատվաստանյութին, քան ազգային ժողովի խղճ կատակություններ պատկերացնել հնարավոր չէ։ Լսենք Միգտոր այդ հոդվածից։ Նվեր ստացած 100000 դոզան որ 50000 մարթու պետք է բրկեր։ Իրանք ավտոմատ իրենց ապաշնոր վարվելաձևով սարկեցին 4-րդ տեղ։ Իրանք տեղաբաշխել են արդեն ընդ որում հատուկ նշելով երկիրը, ոչ թե փիրուման։ Սրանից հետո իրենք հույս ունեն, որ ինչ-որ մեկ նրանց էլի պատվաստանյութ նվեր կտա։ Եվ ողոքում են, որ մարտիկ չեն գալիս պատվաստվելու։ Ցուցադրաբար ծույց տվեցիք, որ դուք դեմ եք դրան, ելով կը գա պատվաստվելու։ Պատվաստանյութի թեման ավարտեմ նրանով, որ ը՝ པարզվեց իշխանության ներկայացուցիչներիդ շատ քչերն են օգտվում Աստրազենեկայի կամ Չինական Պատվաստանյութի պատ, պատ, պատվաստանյութից։ Նրանք նախընտրում են Սպուտnik պատվաստանյութը ռուսական, որը կարծես թե ավելի վստահելի է եւ ավելի լավ արձագանքներ կա այդ պատվաստանյութի հետ կապված։ Բայց մարզապես ցիrunչի երբոր կոչ են անում հասարակությանը գնալ եւ պատվաստվել Աստրազենեկայով, իսկ իրենք նախարարներ, բարձր պաշտոնյաներ, աջակամավորներ օգտվում են ռուսական, պատվաստանյութի, պատվաստանյութով պատ, պատվաստվելու հնարավորությունից։ Ամեն դեպքում արձանագրենք, որ պատվաստվելու process-ը Հայաստանում շատ արագ եւ սահուն տեմպերով ճի ընթանում։ Այսօրվա հաղորդումը ուզում եմ ավարտել իմ խմբագրականով։ Վերնագիրն է՝ «Սխալվեցինք»։ Իշխանության մեջ լինելը գայթակղիչ է։ Բոլոր ակտիվ մարդիկ, բոլոր երկրներում ձգտում են իշխանություն։ Բայց իշխանությունը նաև փորձությունն է եւ քչերն են դիման, դիմանում այդ փորձությանը։ Միայն ուժեղ մարդիկ են կարողանում չդառնալ բռնակալներ չաղփանալ, չլեկտիանալ իշխանական բարիկներից, հետագայում ատամներով չկարճել իշխանական աթորներից։ 2018 թվականին մեզ թված, թե մենք գտել ենք հենց այդպիսի իշխանություն, որը քշառունակի նախկին համեստ կանքը, չի կարቺ աթորներից, չի մտնի պետական բյուջեի մեջ, չի յուրացնի, կոռուպցիայի չի գնա, կահրաժարվի նախ գինի իշխանությունների հակով կարած օրենսդրությունից եւ կպահի իր པարս հասարակ շփումները քաղաքացիների հետ པարզվեց խալվեցինք այսօր արդեն կարող ենք արձանագրել որ այդ կոստյումը շատ սիրեցին նրանք շքեղ կյանքը ճոխությունները իշխանության بەرած բարիկները նրանց շատ դուր եկան այս երկու տարվա ընթացքում Եվ ամենակարևորը հասարակությունից նրանք ਔրեցոր ավելի ավելի կտրվեցին, դարպասները փակվեցին, դռները փակվեցին հասարակցության առջեւ, եւ նրանք դարձան նույնպես իշխանություն, որից մենք 2018 թվականին փորձում էինք հրաժարվել։ Ինչ անել, ինչպես լուծել այս խնդիրը եւ ինչպես վերել իշխանության մարդկանց, որոնք կշալունակ են մեզ հավատալim ծառայել եւ չեն օտարվի շարքային քաղաքացիներից ահա խնդիրը այսօր այսքանը կհանդիպենք